Ազգային ժողովում նա երիտի գործարկման վերաբերյալ նորանշանակ վարչապետի հայտարարությունը զայրացրել է Երփեմնի քիմիական հսկայի նախկին աշխատակիցներին։ Վարչապետը ունի ինքնուրույն մտածելու ունակություն, նոր նշանակված դեռ չհասած նստել իր աթոռի։ Դեռ չուսումնաց իր գործը, մարդը արդեն ենթադրություն է անում։ Մեկը ունի ծրագիր, իսկ մյուսը ունի հիանալի ծրագիր, ասում է, այս 6 տարիների ընթացքում մենք այսպիսի հիանալի առաջարկ չենք ունեցել։ Այդ հիանալի առաջարկը իր ասելով, ընդամենը 2-3 արտադրամաս ընդամենը վերագործարկել է, որի մեջ չի մտնում Նայրիտի արտադրությունը։ Կարեն Կարապետյանը շեշտել էր, Նայրիտի վերագործարկման փորձերը թանկ են նստում բյուջեի վրա։ Եթե լինի տրամաբանական առաջարկ, քննարկեն, սակայն ինքը չի տեսել մին ներդրող, որ պաշտոնապես ճշտել է գազիգինն ինչ է լինելու։ Իսկ 10 տարի առաջ իրենց տներից զրկված Կոնդ թաղամասի բնակիչները հույսեր են կապում վարչապետի հետ։ 10 ամիս նախկին վարչապետը փախել է մեզանից, ոչ մի պատասխան չի տվել, մենք այսօր առանց հասցե առասպան վարձով փողոցներն են թափված 107 ընտանիք։ Հիմա սպասում ենք այս հաջորդ վարչապետին, տեսնենք սա պետքա լուծում տա, թե մենք նորից նույն վիճակում պետք է հայտնվենք։ Ես իմ կյանքից 10 տարի կորցրել եմ, դուք պատկերացնում եք, ես ինչքան պետք է ապրեմ, որ մի հատ էլ կարողանամ տուն առնեմ ու ապրեմ այդ տան մեջ։ Մեր ընտանիքը քանի հոգի էր, 6 հոգի էր, 3 հոգի ենք մնացել։ Սաղ մահացել են, սպասում են մենք մահանանք, այդ տները սաղ մնա իրանց։ Շատ ուրախացանք, որ Հովիկ Աբրամյանի հրաժարականը լսեցինք, հույս ունենք, որ նոր վարչապետը, ոչ թե հույս ունենք, վստահ ենք, որ գոնե նոր վարչապետը մի բան կանի անպայման։ Պետության կարիքների համար իրենց տներից զրկվածներին առաջարկել են չվերանորոգված բնակարաններ քաղաքի տարբեր մասերում գտնվող էլիտար շենքերում, որտեղ քաղաքացիները նաև սպասարկման բարձր վճարներ պետք է անեն։ Քարեր են, ոչ այնտեղ գաչ կա, ոչ կա հոսանք, ոչինչ, այդ վիճակում տալիս է, ով է իրանց ասել, որ իրանք մեզ պետք է էլիտար շենքերից բնակարաններ տան։ Մենք պայմանագրեր ունենք կնքած, նոտարով հաստատված, կառավարության աշխատողը Դավթյան Հայկ ասում է, ձեր պայմանագրերը առ ոչինչ են, տարեք շպրտեք։ Նորանշանակ վարչապետից գումար կամ բնակարանային պահանջում նաև անհատ քաղաքացիները։ Գրել են, որ գումարի խնդիր ունեմ, վարձերս չեմ կարող վճարել, նպաստարու չեմ, թոշակարու չեմ, վիրավորել կնիկեմ, եթե հնարավորություն լինի, մի հատ գոնե հանրակացան վարձ չտամ։ Ինչպես ամեն 5 շաբթի, այնպես էլ այսօր կառավարությունից իրենց 9 տարվա չվճարված փոխհատուցումն էին պահանջում հաշմանդամություն ունեցող օթաչուները։